Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի Երևանի ավագանու ընտրությունների անկախ մշտադիտարկում իրականացնող աշխատանքային խմբի անդամներն այսօր սեպտեմբերի 7-ին հանդիպել են Կենտրոնական ընտրական հանձնաժողովի քարտուղար Արմեն Սմբատյանի եւ իրավաբանական վարչության պետ Լիլիա Հակոբյանի հետ։ Պատշաճ ընտրական գործընթացի կազմակերպումն իրավունքի գերակայության եւ ժողովրդավարության կարևոր ցուցիչ են։ Արդյունավետ համագործակցության պայմաններում կարող ենք խնդիրներին տալ լուծումներ, նախքան դրանց ծագելը։ Այս հանդիպումը հնարավորություն է առկա խնդիրները, մեզ մոտ ստացվող բողոքները, ինչպես նաև օրենսդրական բացերը միասին քննարկելու եւ լուծման մեխանիզմներ մշակելու տեսանկյունից։ Ողջունելով հյուրերին, ասել է պաշտպան Անահիտ Մանասյանը։ Հանդիպման ընթացքում իրականացվել է մի շարք հարցերի առնչությամբ քննարկում։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչների կողմից ներկայացվել են նախորդ ընտրությունների ժամանակ արձանագրված եւ ներկայումս եւս հավանական խնդիրները։ Նախանշվել են համագործակցության ուղղություններ։ Անդրադարձ է կատարվել հաշմանդամություն ունեցող անձանց ընտրական իրավունքի պատշաճ իրացմանը։ Արմեն Սմբատյանը տեղեկացրել է, որ այս տարի շուրջ 180 ընտրատեղամաս մատչելի կամ մասամբ մատչելի է հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Բոլոր ընտրատեղամասերում առկա կլինեն բրայլյան կաղապարով քվեաթերթիկներ, որոնք հնարավորություն կտան տեսողության խնդիրներ ունեցող քաղաքացիներին քվեարկել անձամբ։ Նա ներկայացրել է նաև ընտրական օրենսդրության վերջին փոփոխությունները, ինչպես նաև ընտրական գործընթացին առնչվող տարաբնույթ խնդիրների վերաբերյալ հանձնաժողովի մոտեցումները։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 17-ին կայանալիք Երևանի ավագանու հերթական ընտրությունների ընտրական իրավունքների երաշխավորումն ու առավել արդյունավետ պաշտպանությունն ապահովելու նպատակով պաշտպան Անահիտ Մանասյանի նախաձեռնությամբ ստեղծվել է աշխատանքային խումբ։ Այդ օրն աշխատակազմն աշխատելու է արտակարգ ռեժիմով, հետևելով եւ արձագանքելով մարդու իրավունքների ենթադրյալ խախտումներին, ինչպես նաև դրանց առնչությամբ պաշտպանի լիազորությունների շրջանակներում ձեռնարկելով անհրաժեշտ գործողություններ։ Ընտրական իրավունքի իրացմանն առնչվող բողոքները պաշտպանի աշխատակազմ կարող եք ուղղել շուրջօրյա անվճար գործող թեժ գիծ հեռախոսահամարներով 116 կամ 096 116 100։